Երկրորդ սեղան մոտեցեք, մեր կբացատրեմ։ Բայց որ պետք է պետք է գրանցվեք նորով։ Ինչ ակնկալիքով ընտրություն կատարեցիք։ Արդարության միայն։ Ինչ ակնկալիքով ընտրություն կատարեցիք։ Լավ ապագայի։ Լավ ապագայի։ Ինչ ակնկալիքով ընտրություն կատարեցիք։ Հանուն ինչի։ Հանուն արդար ծրագրի, հանուն կուզեմ, որ ժողովրդի հանդեպ մի լավ բան արվի, գյուղի հանդեպ, հասարակության հանդեպ, մաքուր հալալ ընտրություն էլ այդքան բան։ Մեր գյուղը բարգավաճի, լավանա, հանուն որ անցնի մեր ուզած թեկնածուն։ Ինչ ակնկալիքով կատարեցիք։ Ակնկալիքը, որ ՔՊ-ն հաղթելու է։ Դե որ լավ լինի։ Հանուն լավ համայնքի։ Այո։ Հանուն մեր ժողովրդի խաղաղությանը ու լավ բաների համար, մեր փողոցները, մեր ամեն ինչը, մեր Փարաքարը շատ լավն է, թող շատ լավ բաներ անեն մեր համար։ Մեր Ամեն ինչ կարևորը թող այդ է։ անեն, լավ կլի։ Բոլորին Թող ամեն ինչ հաջողություն։ անեն, սաղի համար էլ լավ կլի, սաղ գյուղի համար լավ կլի։ Առողջ են, ջանցաղել են։ Մեզ համար մեկ է, Իրանց միայն թե հաջողություն։ բոլոր ամեն ինչը Ով լավ որ լինի, անցնի, ազի իրան հաջողություն։ Ինչ ակնկալիքով կատարեցիք ընտրությունը։ Շատ լավ։ Հանուն ինչի։ Հանուն արդարության։ Հանուն մեր երկրի, հանուն մեր համայնքի, հանուն չեմ անում, ոնց ասեմ, ունենանք շատ լավ համայնք, խաղաղ համայնք, ամենակարևորը, եւ մաքուր համայնք, որ խաղաղություն լինի, մեր համայնքում խաղաղություն լինի, մենք ոչ մի բան չենք ուզում, խաղաղություն լինի մենակ։ Հանուն արդարության։ Շնորհակալ եմ։ Հանուն արդարության եւ գյուղի զարգացման։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։